Երևանը աշխարհի հնագույն քաղաքներից մեկն է։ Նա 2793 տարեկան է։ Սակայն մեր քաղաքում հնի մասին փաստող շինություն համարյա չի մնացել։ Ցավալի է, բայց փաստ։ Մենք ոչնչացնում ենք մեր քաղաքի պատմությունը։ Արգիշտի առաջինը մեր թվարկությունից առաջ 782 թվականին հիմնադրել է Էրեբունի ամրոց քաղաքը, որի շուրջ կառուցվել է ներկայիս Երևանը։ Թամանյանը սկսել է մշակել 6 Երևանի հատակագիծը 500,000 բնակչի համար, սակայն մնացել է անավարտ։ Նրա նախագծով կառուցվել է կառավարության տունը, օպերայի և բալետի թատրոնը և այլ նշանավոր ճարտարապետական կառույցներ։ Եկեք մաքուր պահենք մեր հարազատ քաղաքը, մեր Հայաստանի սիրտը, քանզի յուրաքանչյուրս պարտավորենք մեր երեխաներին ավանդել մեր հին Երևանի իսկական դեմքը։ Երևանը թանկ է մեզ համար ոչ թե մեր հայրենիքի մայրաքաղաք, իր հինավուրց պատմությամբ և ինքնատիպ ճարտարապետությամբ։ Երևանը նաև համաշխարհային քաղաքակրթության օրենքներից է, որն իր հավերժ դրված առաքելությունը դեռևս չի կատարել։ Երևանը եկել է դարերի խորքից և գնալու է դեպի դարեր, դեպի հավերժություն տանող այդ ճանապարհին։ Եկեք յուրաքանչյուրս կատարենք մեր քայլը, արժանի մեր ազգին, մեր հայրենիքին։